Շատ, շատ։ Ահա, իրավական Սերսարքսյանի Ռոբերտ Քոչյանի մերձավորները Չէ, որ մեղադրանք առաջադրված լինի դրան համահունչ, որովհետև դուք նկատեցիք, Ռոուր ջան, մեր այս մեղադրանքը հասարակային դասական, չգիտեմ, բարձ նկարագրության մեղադրանք չէ։ Ուստի կվերաբերում ենք ուժ 1 ամսվա իրադարձությունների մասին։ Այդ 1 ամսվա իրադարձությունների տարբեր անձինք տարբեր մասնակցություն են էպիզոդիկ նաև ունեցել։ Մեր գործի քննությամբ դուք տեսաք հնարավոր սերժանկետում մենք 4 ամբաստանյաների մասով ավարտեցինք, ուղարկեցինք դատարան, որպեսզի հնարավորական քննություն իրականացվի։ Մյուսների գործողությունների դեպքում պետք է գնահատական տարք։ Որքանով նրանց դիտավորության մեջ ներառված են, որքանով նրանք տեղյակ են եւ այլն։ Իսկ այդ ամբողջը լինելու է քննության առ։ Պարոն Դավթյան, դուք այսօր պետք է ասում եք, որ գործող որոշ մասեր մասնարարպես ներկայացեք Գորի Փոփոխյանի մասը, որ տեսանյութեր ազգնահատակցած առաջնի չեմ ցած եւ չեմ կծված գործից։ Շատ լավ, մեզ նաեւ նախորդ օրը նշվում էր, որ ինչ որ քննիչը ազգնահատակցության ծառայության գրություն չի տվել եւ այլն։ Ոստիկանությունը։ Ժողովուրդ ջան, ուրեմն տեսեք, դատարան ուղարկած քրեական գործը շուրջ 80 հատոր է։ Միջդատական վարույթում հիմնավոր կասկածի պայմաններում կալանքի ընտրության ժամանակ դատարանին ներկայացված նյութերը պայմանական ասեմ կարող է 1 հատոր լինեին։ Այսինքն հիմա իրանք պետք է վերցնեն այն մնացած 79 հատորը, հանեն ասեն այս մնացած տեղեկությունները մեզ հայտնի չեն։ Պարզապես դա տրամաբանական չէ։ Այն փուլում այլ հարցեր քննարկում, այս փուլում այլ հարցեր քննարկում։ Իսկ կոնկրետ դեպքում այդ փաստաթուղթը, որը նշվել է, իմ գործընկերն էլ դատարանում ներկայացրեց, սա որևէ կերպ Հակառակը չի հիմնավորում, ընդհակառակը մեզ գործով հաջողվել է հիմնավորել, այսինքն հիմնավոր կասկածի շեմի չափ ձեռք բերել համապատասխան տվյալներ, որը այդ փաստաթուղթը առանց որևէ հիմքի ընդամենը հանձնարարվել է կազմել այդպիսի տեղեկություններ, իսկ այդպիսի մի դեպք ունենք նաև հրապարակում եղել է, երբ որ ոստիկանները նույն մարտի 1-ի լուսադեմին կատարված իրադարձությունների վերաբերյալ են զեկուցակներ ներկայացրել։ Երբ է ցած հաջողվել հիմնավորել, երբ է տապացույցը ձեռք բերվել, որ կարողացինք հիմնավորել այդ։ Չէ, այն չի, որ մենք այդ ապացույցով ինչ-որ բան ենք հիմնավորել։ Մենք ինձ ոչ մի բան չենք հիմնավորել։ Նրանք են շատ կարևորում, նրանք պաշտպանական կողմը շատ կարևորեց, որ այս շատ կարևոր փաստաթուղթը մեզ հասու չէր, որ պահին իրանց դատավարական առումով հասու լինելու հիմքը եղել է, հասու է եղել, բայց մեր գնահատմամբ նորից եմ ասում, մենք նաև հիմնավորել ենք, որ այդ փաստաթուղթը ինքը ակնհայտ իրականությանը չհամապատասխանող փաստաթուղթ է։ Մեղադրյալների կամ ապագա ամբաստանյալների առնչությանն է վերաբերում։ Հարցուն եք։ Ոչ, ոչ։ Ոչ պետական միջոցների ձիվով 20 միլիոն է բաժանվել։ Դրանից առաջ էլ ՀԿՑ պետն էր հայտարարել, որ մեր ձիվորներին վարձկաններ։ Նույնը գործի տվյալ է, ով էլ որ գործի տվյալ։ Քրեական գործով ես իմ խոսքում եմ ասացի, աղբյուրները կոնկրետ թե այդ գումարները ինչ աղբյուրով է ձևավորվել, դրա վերաբերյալ դեռևս հրապարակման ենթակա նյութ չունեմ։ Բայց դրանք ակնհայտորեն ոչ պետական միջոցներ են, որոնցով դուք տես լսեցիք իմ խոսքը նաև ինչ նպատակի են դրանք ծառայել։ Այո, մի խնդրում եմ ավելի մատչելի կբացատրեք, ինչն է տարբերությունը, եւ եթե Քոչարյանի 2008 թվականի Նայեք, հասկացա, հարցը հասկացա, այս հարցին պատասխանեմ ու գնամ։ Այս հարցին պատասխանեմ։ Ուրեմն ինչ ենք ասում այսքան պարզ։ Ուրեմն այդ նույն որոշման մեջ ես մեջ բերեցի հատված։ Հետևյալն է ասված, որ Արզումանյանին մեղադրանքի առաջադրվել 300 հոդվածով։ Ու գրված է մի թեզ, որ ազգային ժողովը 2009 թվականին սահմանել է նոր հանցակազմեր։ Անմիջապես գալիս է քրեական օրենսգրքի 13 հոդվածի պարզ մեջբերումը, թե առարկի անձավորությունը բացառող, պատիժը խստացնող, պատիժը մեղմացնող կամ այլ անձի վիճակն այլ կերպ բարելավող օրենքը հետադարձ ուժունի են ու հակառակը։ Բայց որևէ հետո գրված, սրանք էապես տարբեր իրավական ինստիտուտներ են, առարկի անձավորություն սահմանող կամ բացառող, առարկի պատժելիություն սահմանող, այլ կերպ անձի վիճակը վատթարացնող կամ բարելավող։ Տրված չէ նույնիսկ, թե այս 3 ինստիտուտներից, այս 3 համապատասխան ձևակերպումներից, որի տակ է դիտարկվել նոր 301 հոդվածը։ Ոչ մի պատճառաբանություն այս առումով բերված չէ։
ի տարբերություն նույն որոշման մեջ օրինակ 225 հոդվածի զանգվածային անկարգությունների, որտեղ նորմալ պատճառաբանված է, որ նույն Արզումանյանի մեղադրանքը 225 հոդվածի ինչ կետով է փոխվում, որովհետև նոր ընդունված օրենքը ընդունենք ինչ հատկանիշներ է սահմանում։ Այս մասով որևէ պատճառաբանություն չկա, որ ես վերցնեմ այդ պատճառաբանությունը, հասկանալի իմ համար ընդ կարելի պայմաններում շարունակեմ այդ տրամաբանությունը, կամ եթե չեմ շարունակում, բերեմ հակափաստարկները, թե ինչով է տարբերվում մեր մոտեցումները։ Եթե նախինում Քոչարյանի մեղադրանք առաջացած, ինչ հոդվածով էր առաջադրվելու, որ հոդվածով էր առաջադրվել։ Եթե առաջադրվեր մինչև 2009 թվականի փոփոխությունները, ուրեմն 300 հոդվածով, այդ ժամանակ գործով իշխանության յուրացում, որը օբյեկտիվ կողմի հատկանիշ ուներ, սահմանադրական կարգը տապալել է։ Այո, եւ պաստորեն ինչ է լինելու երբ։ Ինչ է։ Եթե ժամանակ առնի, բացարձակ ոչ մի փոփոխություն չի լինելու։ Բացարձակ ոչ մի փոփոխություն չի լինելու, որովհետեւ նորից եմ ասում, այդ ժամանակ գործող քրեական օրենսգրքի 300 հոդվածը սահմանել էր սահմանադրական կարգը տապալել իր հատվածում։ Հետո նոր ընդունված օրենքը արդեն նոր հանցակազմի ձևով սա սահմանել, սահմանադրական կարգը տապալել է։ Պարոն Դավթյան, դա իրենք պաշտոնական կողմը բնդում է, ինչու նրանց դեպքում կարճվել է, իսկ այս դեպքում չպետք է կարճվի։ Շուրջ ջան, ես նորից եմ ասում, դրանք էապես տարբեր բաներ են։ Ես նորից եմ ասում, չկա պատճառաբանություն։ Ես հիմա չեմ կարող այդ հարցին պատասխանել, ինչի են իրանք դա այդպես վարվել։ Ինչի են հետապնդումը դադարեցրել այդ որոշումից։ Ես հնարավորների մասին ոչինչ չեմ ասում, մինչև դրա վերաբերյալ հստակ տվյալ չունենամ, բոլորի հաջողությունը մաղթում եմ եւ ամբողջությամբ ցուլում եմ, պարոն Դավթյան, բայց մի միած ուշ եք, պարոն Դավթյան։